Պարույր Հայրիկյանի հրավերով արդեն 1 ամիս քաղաքական հանդիպումներ անցկացնող 5 ուժերը համաձայնության են եկել պետք է իշխանապողություն, սակայն չեն համաձայնել ինչպես դրան հասնել։ Կարևոր է, որ միասնական հայտարարիք անկասում է ազգային ինքնորոշում միավորման նախագահը։ Ընդհանրապես ճանապարհները շատ չեն, զանգվածային դրսևորումներ եւ իշխանության հրաժարականի պահանջ նոր ընտրությունների կազմակերպում։ Եթե ինչ-որ մեկը հեղափոխություն կանի, դա իր գործն է, բայց այդպիսի տրամադրություններ չեն արտահայտվել։ Խոսքը գնում է քաղաքացիական կամքի պարտադրումը իշխանություններին։ Հայրիկյանի խոսքով մինչև այժմ քաղաքացիական կամքի պարտադրման միջոցով իշխանապողության հասնելու փորձերը ձախողվել են, քանի որ քաղաքական ուժերը հետևողական չեն եղել։ Ինչ որ պահի վախեցել են, ինչ որ պահի նկատառումներ են ունեցել։ Ժողովրդի կամքին ապավինելով երկրում օրինական իշխանություն հաստատելու նպատակը չի կարող հաջողության չհասնել։ Չի հասնում միայն այն դեպքում, երբ կամ քաղաքացիները պատրաստական չեն, կամ էլ քաղաքական գործիչներն են սկսում խաղեր տալ։ Հայրիկյանի նախաձեռնած քննարկումներին մասնակցող ժողովրդավարական հայրենիք կուսակցության ղեկավար Պետրոս Մակեյանը հակված է հապշտապ որոշումների չգնալ, հաշվի առնելով դեռ 90-ականներից փոփոխությունների հասնելու հաջողված ու չհաջողված փորձերը, ասում է, որ պետք է նոր ուժեր ներգրավել ընդդիմադիր դաշինքում։ Որևէ ուժ, որը ազնվորեն գնահատում է իրավիճակը, որ այլևս այսպես շարունակել հնարավոր չէ ու պետք է գնալ փոփոխության, նրանց հնարավորությունները, ռեսուրսները պետք է օգտագործենք։ Առավել եւս Հայաստանում այդ ռեսուրսները մինիմումի հասցված։ Այս ռեժիմը միգուցե շատ ավելի կազմակերպված է դարձել, շատ ավելի ագրեսիվ է, շատ ավելի ցինիկ է, բայց այնուամենայնիվ համանդրությունը այդ հնարավորությունը մեզ տալիս է, անհնազանդությունը, ինչու չենք օգտվում։ Մեկ ամիս առաջ քաղաքական քննարկումների հերավեր ստացած 8 քաղաքական ուժերից այսօր 5-ն են շարունակում համագործակցությունը։ Ես դիմել եմ միայն այն ուժերին եւ նամակում շեշտել եմ, որոնք հստակ արտահայտվել են Պուտինյան քաղաքականության դեմ։ Ռուսական կայսրությունը մեր հաշվին վերականգնելու կեցվածքի դեմ Հայաստանում հանդես եկած քաղաքական ուժեր կան եւ նրանց եմ ես դիմում ուղել։ Ես հասկանում եմ, որ նույնիսկ 3 ուժերի համախմբումը նպատակահովացի լավ կազմակերպած արդյունք կտա։